Եթե մեկին ձեզանից ինչ-որ մեկին հարցենք, Տերը ի՞նչ ա ձեզ տվել, հաստատ բոլորիս ինչ-որ բաներ տվել ա Տերը։ Դժվար թե մեկը լինի, որ ասի, գիտեք, Տերը ինձ ոչինչ չի տվել։ Ամեն մեկիս Տերը շատ բաներ ա տվել։ Եվ չգիտեմ ումը ինչ չափ ա տվել, ով ինչ աստիճանի ա, ով ինչքան ա իր հոգևոր տունը կառուցել, միայն կառուցելը շատ քիչ ա։ Կարիք կա, որ պաշտպանություն անես ունեցածիդ։ Կարիք կա, որ հսկես ունեցածդ։ Մի թուլացի, արխային նինգի, քանդվելու վտանգ կա։ Այն հեքիաթ կա, չէ՞, երեք խոզուկների հեքիաթը։ Տեսել եք մեր մանկության մուլտիկներից է։ Մի օր մեկը գալու է փչի սարքածը տունը։ Դա դեռ երկնքի մասին չի, երկնքում գրած ասում է կրակով է փորձվելու։ Երկրի վրա մի օր մեկը փչելու է սարքածի վրա։ Մի օր իրավիճակներ են ստեղծվելու, որ դու քո հոգևոր ձեռքբերումներով մտնելու ես այդ իրավիճակի մեջ։ Արդյոք կարալու ես կանգնած մնաս, թե փշրվելու ես ջարդու փշուր ես ելնելու։ Այսօրվա իմ խոսքի վերնագիրն է. Պահպանիր կառուցածդ կամ պահպանիր ձեռքբերումներդ։ Այն որ դու առաջի օրն ես եկել եկեղեցի եւ դեռ սովորում ես հայր մեր աղոթքը, եւ երբ որ հայր մեր ասում ես, ու ասում ես, ուխ, իմ մոտ ստացվեց, փառք Տիրոջը քո համար, արդեն դու ինչ որ ձեռքբերում ունես, եւ պինդ բռնի քո ձեռքբերումը, որ չլինի թե կորցնես։ Մենք շատ ձեռքբերումներ ունենք, ուզում եմ ես մի քանի բան ասեմ, որ մենք պատկերացնենք, թե Տերը ինչ ա մեզ տվել։ Մեծագույն ձեռքբերումը փրկությունն ա, որ Տերը մեզ ամեն մեկիս տվել ա, եւ աչառություն չկա, բայց վտանգ կա կորցնելու։ Հավատացեք, վտանգ կա կորցնելու։ Մի հավատացեք մարդկանց, որ ասում են, փրկությունը Տերը տալիս էլ չի վերցնում։ Տերը տալիս ա, բայց դու կգցես գետին, կկորցնես։ Փող հարաբերություն Տիրոջ հետ, որ Տերը մեզ տվել ա, փող հարաբերություն, վտանգ կա կորցնելու Տիրոջ հետ փող հարաբերությունը։ Մեծագույն բաներից գիտեք, Իսրայելի ժողովուրդը Եհովա անունը չէր արտասանում։ Իրանց իրավունք չէին վերապահում, Եհովա անուն արտասանեին, վախենում էին։ Բայց երբ որ Տերը Հիսուսը եկավ, մեր համար ճանապարհ բացեց եւ փող հարաբերություն ստեղծեց Տիրոջ հետ, որ մենք ամեն օր ասենք, Հիսուս, սիրում ենք քեզ։ Փառք ես Տեր, Հիսուս, արի օգնի ինձ, արի ինձ փրկի, Հիսուս, սենց անենք, ինենց անենք։ Սա փող հարաբերություն է, եւ Տերը իրավունք ա տվել, որ մենք մեր բերանի մեջ իր անունը ունենանք։ Զգուշ մնա, չկորցնես։ Կկորցնես, էլ բերանդ էլ չի բացվի, որ ասես Հիսուս։ Երկրպագությունը մեծագույն, մեծագույն ձեռքբերումներից ա մեր կյանքում, որ ամեն մեկին տրված չի։ Ամեն մեկին իրավունք չկա, որ երկրպագություն անի։ Եվ Տերը մեզ իրավունք ա արել, որ մենք կանգնենք հողեղեններս, փոշուտ ստեղծվածներս, որ երբ որ համեմատվենք երկնքի հետ, սկի մենք փոշու հատիկի չափել չի, ասում ա, ազգերը Տիրոջ առաջ դույլին կպած կաթիլի պես են, ազգերը կաթիլի պես ա, վեդրոյին, տեսել եք չէ, վեդրոն որ դատարկում են, կաթիլներ ա մնում, ազգերը ասում ա, Տիրոջ առաջ այդքան փոքր են, բա մի հոգին ինչքան փոքր ա, չի երևում, չենք երևում, բայց երբ որ մենք կանգնում ենք, սկսում ենք երգել Տիրոջը, Տերն ասում ա, մի րոպե, սուսեք հլը, իմ երեխեն երգում ա ինձ, վայ ես ինչ քաղցրա երեխուս ձենը, վայ ես ինչ լավ ա երգում աղջիկս, հասկանում եք, սա ինչ պատիվ ա մեր համար, այն մեծ հզոր աստվածը, տիեզերքը, գալակտիկաներ ստեղծողը, չգիտեմ, թագավորերի թագավորը, լրացնում ասում ա, ես պիտի լսեմ մի հատ մսից արյունից ստեղծված մեկին, որ ինձ երկրպագում ա, զգուշ մնա, չկորցնես ես մեզ ձեռքբերումը, սա մեր համար ձեռքբերում ա, որ մենք աշխարհում չենք ունեցել, ես չեմ ունեցել, ես եկել եմ եկեղեցի, նոր ինձ հասկացրել են, որ գիտես, դու կարաս, իրավունք ունես, Աստված հնարավորություն ա տվել, երկրպագես իրան։ Եվ ես հաճախ ցավ եմ ապրում, երբ որ երկրպագություն ալում, եւ շատերս ուղղակի անտարբեր մտքերով, այն որ ասում ա, թրչեի մտքով տուն, մտքերով չգիտեմ ուր ենք թրչում։ Եվ Տերն ասում ա, այսքան մեծ նվեր եմ քեզ տվել, որ դու կարաս երկրպագության միջոցով կպնես ինձ, ուր ես գնացի հասե մտքերով,
Ես մի 15-20 րոպեն այսա հնելու ես դուս, էլ չես կարալու երկրպագես։ Ես իմ տունը կկազմակերպես, թե չես կազմակերպի։ Բայց մենք թողում ենք այս լավ րոպեները։ Զգուշություն արա, չկորցնես երկրպագությունը։ Եվ սրան նման նաև իրավունքն է։ Տերը մեզ շատ իրավունքներ ա տվել, շատ իրավունքներ, կապելու, քանդելու, արձակելու, բժշկելու, չգիտեմ, լիքը-լիքը իրավունքներ ա տվել Տերը, որ ժամանակին չունեինք աշխարհում։ Աղոթելու իրավունք, չէ, աշխարհում ով էր աղոթում, ով գիտեր աղոթքի ինչա, ով էր համարձակվում, կաներ սատանայի դեմ ասեր, սենց արա, նենց մի արա, հա, սուս-սուս ապրում են գլուխներս կախ, բայց եկանք ստե Տերը այնքան իրավունքներ տվեց մեզի, այնքան հնարավորություններ տվեց, որ այսօր բաներ ենք անում մեզնից մեծ-մեծ, որ մեր շնորհքը չի, մեր հնարը չի, տիրոջ հնարն է, մի կորցրա իրավունքը, ծառայություններ, փառք տիրոջը ծառայողների համար, ես գիտեմ մարդիկ կան արդեն ծառայության մեջ, աստիճանների են հասել, մեծ աստիճանների, և այն նոր եկողները ասում են, Երանի ես իրան նման ծառայեի, զգուշ եղի քո ծառայության մեջ, զգուշ եղի, լավ ես վազում, վազի միջև վերջ, հանկարծ չկորցնես, քանդվելու վտանգ կա, կորցնելու վտանգ կա, եթե զգուշ չլնես, եթե անփույթ վերաբերվես, կորցնելու վտանգ կա։ Սա հոգևոր բաներ է, բայց նաև Տերը մեզ տվել է առողջություն, չէ, ունենք առողջություն, թե չէ, որ կարացել ենք այսօր ոտով հասնենք ստե։ Արժի տիրոջ ասել Տեր շնորհակալություն, որ ես այսօր առողջ եմ, քետքս տեղն է, ոտերս տեղն է, ձեռքերս, ամեն ինչ նորմալ է, փառք տիրոջը, չէ, եւ նույնիսկ եթե հիվանդանում ենք, Տերը մեզ իրավունք ա տալիս, լավայ, մի հատ աղոթի, մի հատ հլա աղոթքով քանդի այդ եղած չեղածը, փառք տիրոջը, զգուշ մնա չկորցնես։ Տերը նյութական մեզ շատ բաներ ա տվել, ֆինանսներ ա տվել, հաջողություններ ա տվել, աշխատանք ա տվել, և մենք վայելում ենք տիրոջը, ասում ենք Տեր ջան շնորհակալ ենք, որ մեզ ապահովում ես ամեն ինչով։ Ես շատ շատ շուտ լսել եմ ասում մեծ մեծ գեներալների մասին, քարոզիչների մասին, չնայած ես փնտրեցի ինտերնետում, չկարողացա գտնեմ, բայց մարդիկ, որոնք որ ժամանակին ծառայողներ են եղել, բեմերից քարոզել են հարյուրների, հազարների, և երբ որ նայում ես իրանց մահը, խայտառակ ձևով մահացել են, մեկը ալկոգոլիզմի մեջ, մեկը նարկոմանիայի մեջ, մեկը շնության մեջ, և մտածում ես Տեր, այս մարդը, նայում ես վիդեոներ, այս մարդը ինչ էր արել, այս մարդը տես ոնց է քարոզել, բախի հասավ այս վիճակում, կորցնելու վտանգ կա, եկեղեցում գտնվելը դա դեռ չի նշանակում, որ դու ավտոպիլոտի մեջ ես, արդեն գիտեք, չէ, այն սամալյոտների մեջ միացնում են ու հանգիստ դիտում ես միջև վերջ, չէ, հնարավոր է անենց ընգնես, որ էլ չկարողանաս ոտի կանգնես, Սուրբ Հոգու հետ, Հեգեի հետ, անցած հոսքի մեջբերումն եմ անում, կառուցիր քո տունը և զգուշությունով արա, ուզում եմ խոսամ եմ մարդկանց հետ, ովքեր նոր են առաջի քայլերը անում, ովքեր դեռ մտածում են, ոնց ծխելը թարգեմ, ովքեր դեռ մտածում են, ոնց սուտ խոսալը թարգեմ, ովքեր դեռ մտածում են, այ չեմ կարում աստվածաշունչը բացեմ, երկու բար կարդում եմ, հոգնում եմ, երբ որ դու փորձես քեզ համեմատել մի մարդու հետ, որը մի 30 տարի եկեղեցում է, քո մեջ կգա հիասթափությունը, է, հլը տես ինքը ուրա հասը, բա ես հլը որ վիճակում եմ, մի նայի ուրիշին, քո մեջի ձեռքբերումները գտիր, թեկուս փոքր, և փորձի պահպանես ու գնաս առաջ, ես հիշում եմ, ես միշտ ես պատմությունը պատմել եմ, երևի ստեղել եմ պատմել, Սմիթ Վիգլսվորդի կյանքից, երևի շատերդ գիտեք ով այնքը, մի մարդ, որի կյանքում 14 մեռելը հարություն առել, 14 հատ մահացած մարդու համար աղոթել է և հարություն են առել, դա
գրված։ Չգիտեմ անց ինչքան է եղել, որ չեն գրել։ Եվ մի անգամ նստում է տաքսի։ Ու տաքսով գնում են մի կես ժամ։ Եվ տաքսու վարորդի հետ խոսում են դեսից դենից, տարբեր բաներ։ Եվ մեկ էլ Սմիթ Վիգլսվորթը ասում է բացականչում, ասում է հոպ կանգնի։ Այս տաքսու վարորդը կանգնում, ասում է ինչ եղավ։ Ասում է լսի, մենք կես ժամ գնում ենք, ամեն ինչից խոսացինք բացի Հիսուսից։ Գիտեք, տեսեք, մենք ինձ հաճախ հարցնում են, ասում են, դու 100% անոց ես, ասում եմ, 100% անոց չեմ, բայց տոկոսները որոշողը Տերն է, դու 100% ասում եմ, պատվիրանները պահում ես, ասում եմ, ես իմ սիրտը ուղիղ է, իմ սրտի մեջ ես դրել եմ, որ Տեր, միջևերջ ես քո հետ եմ գալու, ես պայքարում եմ ամեն օր, որ առաջ գնամ, թեկուզ փոքր քայլերով առաջ գնամ, իսկ տոկոսները, ես քանի տոկոս անոց եմ, դա Տերն է որոշում. Եվ, տեսեք, Սմիթ Վիգլսվորթը ուր է հասել, երբ որ իրան ասեին, ասենք հարցնեին, Սմիթ Վիգլսվորթը սուտ ասանակ, ասենք, ո, չէ, ասեին, հայհոյություն անում, ասում ենք, ասենք, չէ, ծխումա չէ, բայց տեսեք իր համար ինչն է մեղքը, կես ժամ ես խոսացել եմ ամեն ինչից, բայց Հիսուսից չեմ խոսած, ես ինչ մեղ գործեցի ես, ես ես ինչ մարդ եմ, կես ժամ ես իմ տիրոջից չխոսացի, հասկանում եք, գիտեք, Տերը սենց է մեր հետ շփվում, մենք պրծնում ենք մի մեղքից, ենթադրենք ծխելուց, հա, խեմ կապե ծխել, չգիտեմ, պրծնում ենք, Տերն ասում մալադեց, հազիվ, ապրես, դե քայլի առաջ, ահա, ծխելը թողեցիր, հիմա ուրիշ բան ենք որոշում, թողենք, ահա, չգիտեմ ինչը, հիմա թողում ենք էսի, էս մի բան էլ թողեցինք, ապրես, մալադեց, քո մոտ լավ ստացվեց, մի էսի, ու սենց հաստում ենք, չգիտեմ որտեղ, ու մեկ էլ նայում ենք, Տերն ասում ես կարգին հոգևոր եմ արդեն, արդեն ոնց որ Հիսուսին նման եմ, բայց ինչ եք կարծում, կա մի կետ, որ Տերն ասի, այ ապրես, այլ էլ քեզի անելու բան չկա, վերջ, դու արդեն կատարյալ ես, ես կարծում եմ չկա, քանի մեր գլուխը մեր վրա է, քանի մենք մեր կարծիքով մեզ արդեն սուրբ ենք համարում կատարյալ, Տերը միշտ մի նոր առաջադրանք ա դնելու մեր դեմ, ասելու այնի արեցիր պրծար, այ հիմա դու ձգտի ես նշաձողին, այ հիմա դու ստե պտի հասնես, և Սմիթ Վիգլսվորթի համար նշաձողը որն էր, որ ես ոնց կլինի, կես ժամ Հիսուսի չխոսամ, այ քեզի խայտառակություն, ուրիշի համար նշաձողը հլը ուրիշ բան է, հլը պայքարում է սուտ խոսալու դեմ, և ասեմ, որ կհաջողվի, եթե աստվածաշունչ ասում է մի արա, ուրեմն ճիշտ ասում, ուրեմն հնարավոր է, մեկ ուրիշի համար, չգիտեմ, հլը պայքարում է ինքը, որ աղոթքս գոնե կես ժամանոց դարձնեմ, գոնե մի քիչ շատացնեմ, դարձնեմ կես ժամանոց, ես ուզում եմ ասեմ, չգիտեմ դու որ փուլի մեջ ես, հոգևոր, քո պայքարները ինչի դեմ ա, շատ քիչ, մի համեմատվի ուրիշի հետ, բայց ինչ ունես, թեկուս փոքրը, պին բռնի, մի հիասթափվի, մի ասա, ահ, դե մեկ այ մոտ չի ստացվում, որոշեցի, սուտ չխոսամ, էլի սուտ խոսացի, լավ է, վերջ գնացի, էլի մոտ չի ստացվում, չէ, պայքարի, փնտրի Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգին լավագույն օգնականն ա մեր, ու մեր հետ ամեն օր, ամեն օր հենց ստեղ ա, տուն ես գնում, հենց քո հետ ա, և ինքը քեզ կօգնի, որ դու կառուցվես, քո հոգևոր տաճարը շինես, պատերը դնես, քիչ-քիչ, քար-քար, հարկ տիրոջը, հոչ եք հոգնել, չէ, ոնց որ հոգնել եք, բայց, մենք միշտ վիճակից վիճակ ենք տեղափոխվում, և հոգևորի համար սա է նորմալը, լճացած վիճակը, նույն վիճակի մնալը աննորմալ երևույթ է, պետք է քո վիճակը տարես տարի, ամսից ամիս փոխվի, դու պետք է քո մեջ փոփոխություն տենաս, ես անցած տարի ուրիշ էի, այս տարի ուրիշ եմ, այս տարի սենց եմ, եկող տարի նենց եմ, դու պետք է սենց բարձրանաս քիչ-քիչ աստիճանները, բայց եթե քո կյանքում երեք այսօր և հավիտյան ամեն ինչը նույնն է, այս իլ արդեն լավ վիճակ չի։ Ես մի քանի կետեր եմ
առանձնացրել, իհարկե Աստվածաշունչը, երբ որ կարդում ես զգուշությունների մասին, գիտեք ինչքան է գրված զգուշությունը, 100 հարյուրակներ, չգիտեմ ինչքան, լիքը զգուշություն կա, զգուշություն արա այսինչ բանի համար, զգուշություն արա այնինչ բանի համար, եւ բայց ես մի քանի հատ առանձնացրել եմ, որոնք որ որոնցով որ հաճախ հոգևոր մարդիկ ընկնում են։ Առաջինը, որ զգուշություն անես, որ սիրես քո Տեր Աստծուն։ Հեսուի 23:11-ում է գրած. Ձեր անձերին զգուշություն արեք, որ սիրեք ձեր Տեր Աստծուն։ Գիտեք, եթե դու այսօր ինչ որ մեկի խաթր ես եկել ստեղ, ինչ որ մեկը ասել է արեթանք եկեղեցի, եւ դու իր խաթր եկել ես, դա նորմալ չի։ Լավ է, որ եկել ես, բայց փոխի իրավիճակը։ Նորմալ է, որ հոգևոր մարդը եկեղեցի գա Հիսուսի սիրո համար։ Նորմալ է, որ դու գաս ասես, Տեր, ես քեզ եմ սիրում։ Եթե ես դահլիճը բոլորը հլեն այդան, մեկա ես քո սիրո համար մնալու եմ։ Մեկա ես շարունակելու եմ, որովհետև ես քեզ սիրում եմ։ Այն մարդը, որ ինձ բերել է եկեղեցի, եթե այն մարդը մի օր, օրերից մի օր կանգնի ասի, գիտես, ես սխալվել եմ, Հիսուսը չկա, դու ի՞նչ ես կարծում, դու կասես, ես Հիսուսին սիրում եմ, դա կապ չունի, դու սխալվել ես, դու շեղվել ես, դու ընկել ես, դու հելել ես, ես սիրում եմ Հիսուսին, եւ ես Հիսուսի խաթր շարունակել եմ իմ հոգևոր կյանքը։ Մեր մեջ սենց է, որ ավետ առանջություն է, մեկը մեկին ասում է, գիտես եկեղեցի կարելի ենք, եւ սենց հավաքվում ենք, սկզբի համար նորմալ է, բայց ընթացքի համար կտրվիր այդ մեկից, սիրի տիրոջը, թե չէ այդ մեկը կնգնի, դու էլ իր հետ կնգնես, Աստված չանի, որ ինչ-որ մեկը կնգնի, ես չեմ ուզում ինչ-որ մեկի ընգնելը, բայց եթե որ մենք տիրոջը սկսենք սիրել, գիտեք ինչպիսի սեր, ամեն ինչից շատ տիրոջը սիրիր, էդի գիտեք որն է, երեխուցը շատ տիրոջը սիրի, ծնողիցը շատ տիրոջը սիրի, կնոջիցը շատ տիրոջը սիրի, եթե որ մենք այտենց սկսենք տիրոջը սիրել, մեր համար արդեն այդ ընկնելու վտանգը շատ կթուլանա, բայց քանի մենք ընես թեթև մեթև ենք սիրում, վտանգը մեր գլխին կախված է, փուլ գալու, փշրվելու, ջարդվելու։ Երկրորդը, որ գրել եմ, տիրոջ պատվիրանքները գործադրեք ձեր կյանքում։ Ես երբ որ նոր եկել էի եկեղեցի, առաջի քայլերն էի անում եւ կարդում էի ավետարանները, սկսել եմ ավետարաններից, ես ինչ կարդում էի, իմ դեմ էր խոսում, ես վաբշե չէի համապատասխանում ավետարանին, ինչ կարդում էի, այ մարդ ասում է, ես ավելովա ոչ դուրս իջնեմ, ոչ բերանս բացեմ խոսամ, ոչ էլ մեկի հետ շփվեմ, որտեւ իմ ամեն առարկի մեջ մեղք էի բռնում, եւ ես սկսեցի պատվիրանները գործադրել իմ կյանքում, պատվիրանը համապատում է իմ հետ, ու ասում է, հիմա ես պետք է դառնամ այս պատվիրանի նման, անում եք այդպես բան, այդպես վարժանքներ անում եք, թե չէ, չեք անում, իշխատա որ չեք անում։ Հեսուի 22:5, որտեղ որ պատվիրում Աստված, որ պատվիրանները դրեք, գործադրեք ձեր կյանքում, մյուսը, որ չմոռանաս զգուշություն արա քո անձին, որ չմոռանաս նրա արածները, երկրորդ օրինաց 4:9, զգուշ եղիր, որ չմոռանաս ամեն բան, որ Տերը արեց։ Գիտեք, հաճախ մեր հավատքը ամրապնդվում է տիրոջ արածների վրա, լավ է, որ դու գիտես, որ Տերը կա, լավ է, որ լսել ես, լավ է, որ կարդացել ես Աստվածաշնչից, բայց եթե որ Տերը սկսում է կենթանի գործել քո կյանքի մեջ, սա արդեն քո հավատքը ամրապնդում է, բայց շատ վատ է, որ դու մոռանաս տիրոջ արածները, եւ սա Իսրայելի ժողովրդին էր ասում, հիշում եք Իսրայելը անապատով որ անցնում էր դեպի Քանանի երկիր, հրաշքները, մենք բոլորս գիտենք ինչ հրաշքներ արեց Տերը, 4 անապատում ջուր էր թափում ժայռից, առավոտը հլում էին ուտելու բան չկա, մեկ էլ տենում մանանան գետնի վրայա, լորեր էին գալի, վերջը լիքը հրաշքներ, եւ այդքանից հետո մոռանում էին, սկսում էին տրտընջալ, նվնվալ, բայսիխիա սենց, բայնիխիա անենց, բայնիխիա անենց, ուզում եմ, որ մեր հոգևոր կյանքի մեջ
միշտ մեր աչքերը տեսնեն տիրոջ գործերը։ Հիշենք անցյալում Տերը ինչեր է արել, չմոռանանք տիրոջ արածները։ Եվ երբ որ հիշենք, սա մեր հավատքը կամրացնի։ Մյուս կետը, զգուշություն արա։ Որ տիրոջ խոսքը կյանքիդ բոլոր օրերում կարդաս։ Երկրորդ օրինաց 17-19։ Շատ հավատացյալներիս համար էսի մի ձանձրալի զբաղմունք է։ Ասում է, վերցնում եմ գիրքը, որ կարդամ քունը ստանում է։ Մի օր մեկը մի հատ աշխարհիկ մարդ ինձ խորհուրդ տվեց, ասում է, խորհուրդ հարցրեց, ասում է, ինչ անեմ, անքնությամբ եմ տառապում գիշերը։ Ասի, Աստվածաշունչ կարդա։ Ես կարդաս քունդ կտանի։ Եթե մենք սկսենք քիչ-քիչ թողնել Աստվածաշունչ կարդալը, դա արդեն կնշանակի, որ մենք կամաց-կամաց քանդվում ենք։ Զգուշություն առաք շրթունքներիդ։ Երկրորդ օրինաց 23-23։ Հոգևոր մարդը ավելի քան պետք է զգուշ լինի իր շրթունքների համար։ Հոգևոր մարդուն չի սազում սուտ խոսալը։ Հոգևոր մարդուն չի սազում ամբարտավան շրթունքներ ունենալը։ Հոգևոր մարդուն չի սազում բամբասանքը եւ այլն։ Այդտեղից է գալի անկումը։ Զգուշություն առաք քո շրթունքներին։ 6-ը քո սրտին զգուշություն արա, Առաքաշ 4:23։ Ամենից առավել զգուշություն արա քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը։ Գիտեք, սիրտը մի տեղ է, որ թաքուն է կատարվում ամեն բան։ Թե բաներ կա, որ դու անես, բոլորը կտեսնեն և կասեն, եղբայր, մի արա, աղբեր, մի արա, էդի սխալա, բայց սրտի մեջ կատարվածը ոչ մեկ չի տենում։ Եվ մենակ դու ես տենում ու Տերն է տենում։ Եվ զգուշություն արա, ինչ անդ է կատարվում, ինչ է խմորվում, քո սիրտը ինչ է քեզ առաջարկում, ուր է քեզ դրդում քո սիրտը, ինչ է ուզում քո սիրտը, և դու կարաս քո սրտին հրամայես։ Ամեն ուզած չի, որ դու պետք է ենթարկվես։ Հակառակը քո սիրտը պետք է ենթարկվի Աստվածաշնչին, տիրոջ կամքին։ Մյուսը, զգուշություն արա քո մտքին։ Մտքի մեջ այնքան բաներ է կատարվում, սիրտն ու միտքը իրար հետ կապված են։ Ինչ ես դու ամբողջ օրը մտածում։ Առաջի Սաղմոս ասում է, երանելի այն մարդը, որ գիշեր ու ցերեկ տիրոջ պատվիրաների վրա կմտածի։ Սմիթ Վիգլսվորդը ինչ էր արել, կես ժամ տիրոջ խոսքի վրա չէր մտածել, ասավ, ես ի՞նչ մեղք եմ գործել։ Երանելի այն մարդը, որ գիշեր ու ցերեկ տիրոջ խոսքի մասին է մտածում, տիրոջ ուզած էս է, բայց եկեք խոստովանենք, որ մենք այդքան էլ այդպես չենք։ Մենք տիրոջ խոսքի շուրջ եսի մորը կես ժամ մտածենք, թե չմտածենք։ Ամբողջ օրը մեր հոգսերով, մեր գործերով, տարբեր, տարբեր բաներ ապտտվում մեր մտքերի մեջ, սայթեր, Facebook, ադնակլասնիկ, և սա տիրոջ ուզածը չի։ Զգուշություն արա քո մտածմունքներին, քո մտքերին։ Այ, չէ, էլ շատ խոսալու բան ունեմ, չգիտեմ կասնեմ, թե չէ։ Մի վրազեք, միջև երկուսը ստեղենք։ Այս բոլոր կետերի մեջ կարևոր է քո որոշումը։ Ինչ դու որոշես, վաղը կապրես քո որոշածը։ Քո որոշումը արժի քո վաղվա օրը։ Մենք այսօր ապրում ենք այն, ինչ որ երեք որոշել ենք։ Որոշի լավ բաներ, որոշի տիրոջ ուզած բաները, որ վաղը լավ ապրես։ Եվ ուզում եմ հանցնել մի կարևոր կետի էլ։ Մի հարց կա, որ մեր հոգևորներից շատ տանջում է, որ մեզ հաճախ կցում ամեն բանից, որ մեզ հաճախ հեռացնում է տիրոջից, հաճախ մենք ասում ենք, երանի եսի չլներ, բայ ես անես լավ կծառայի տիրոջ, գիշեր ցերեկ տիրոջ տան մեջ կլնեի, կգայի ծառայությունների, կծառայի ամեն բան, փառաբանություն, որտե պաշտամունք կլներ կեթայի, մենակ թե դա չլիներ։ Գիտեք սա որն է, հացի խնդիրը։ Այսօր մանավանդ մեր Հայաստանում հացի խնդիր կա։ Եվ մենք աղոթում ենք, Տեր, խնդրում եմ, Տեր, նեղնեմ, ինձ մի աշխատանք տուր,
Տեր, ձեռս գործ չկա, խնդրում եմ մի հատ դուռ բաց։ Դե ի՞նչ է կարծում, Տերը պատասխանում է թե չէ։ Ես վստահ եմ, իմ կյանքից վստահ եմ, որ Տերը պատասխանում է եւ դռներ է բացում։ Եվ մենք ուրախ-ուրախ գնում ենք աշխատանքի։ Գնում ենք աշխատանքի եւ երբ որ կարդում ենք պայմանները կամ ասում են մեզ պայմանները, եւ պայմաններից մեկը, որ գիտես, կիրակի օրն ենք աշխատում։ Մտածում ես, այ մարդ, հազիվ եմ, ոչինչ, ոչինչ, հազիվ եմ աշխատանք, թե ոչինչ, որ կիրակի օրը չեթամ եկեղեցի, ոչինչ։ Ու տենց գնացիր։ Ես հիշում եմ տարիներ առաջ, մեր Կարեն ախպերը կհիշի, մենք հələ ջահել երեխա էինք, անպսակ, աշխատում ենք ուրիշ տեղ, ուրիշի մոտ։ Եվ մեզ պարտադրում էին, որ կիրակի օրը աշխատենք, Գևորգն էլ կհիշի, չէ՞ Գևորգ ջան։ Մեզ պարտադրում էին, որ կիրակի օրը աշխատենք։ Եվ ասում ենք շաբաթ օր ասում ենք, կիրակի գգաք աշխատանքի։ Մենք կիրակի օրը չենք գնում աշխատանքի։ Մենք գալիս ենք պաշտամունքի։ Եվ մենք գիտենք, որ երկու շաբթի երբ որ եթանք, կինոն սկսվելու է։ Անես չի, որ մեր ճակատը պատչելն ասեն, ապրեք։ Եվ երկու շաբթի գնում ենք ու կռիվը սկսվում էր։ Էլ կռիվ, էլ ծաղրանք, էլ չգիտեմ ինչ, բայց ինչ եք կարծում, որ մենք կիրակի չէինք գնում, սոված մնացինք։ Ես կարծում եմ, որ չէ։ Լավ է, որ Տերը մեզ օրհնում է, բայց մի վտանգ կա։ Չլինի, որ տիրոջ տվածը տիրոջից շատ սիրենք։ Տերը քեզ վստահ եմ, դռներ կբացի, կաշխատես, կստեղծես, կարարես, բայց չտարվես դրանով ու խորանաս ու մի օր հայտնաբերես, որ դու մի քանի 100 կիլոմետր եկեղեցուց հեռացել ես, հոգևոր վիճակից հեռացել ես։ Զգուշություն արա քո անձին։ Ուզում եմ խոսամ ծննդոս 42 գլխից։ Իսրայելի մասին։ Երբ որ հիշում եք Հովսեփը արդեն Եգիպտոսում էր եւ Եգիպտոսում Աստված շնորք էր արել եւ ինքը մեծ պաշտոն ուներ, բայց իր հայրական տունը Քանանի երկրում էր։ Եվ հիշում եք սովը Եգիպտոսի, աշխարհի սովը, որ Հովսեփ հասավ, ով այժմ այդ պատմությունը, 7 հատ կովհելան, չէ՞, երազի մեջ Փարավոնի եւ 14 կով, 7-ը չաղ, 7-ը նիհար։ Եվ Փարավոն ասավ, ով կարա երազս մեկնաբանի։ Եվ ասացին, որ բանտում մի հատ տղա կա Հովսեփ անունով, որ ինքը կարա մեկնաբանի։ Եվ Հովսեփին բերեցին, Հովսեփը մեկնաբանեց, ասավ, այդ 7-ը չաղ կովերը 7-ը տարի առատության տարի է լինելու։ Իսկ այն 7 նիհար կովը, որ ծովից դուրս են գալի եւ այդ չաղ կովերին ուտում են, գալու է 7-ը սովի տարի։ Եվ դու պետք է մի մարդ ճարես, որ խելքով մարդ լինի, իմաստուն լինի, որ քո տնտեսության մեջ այդ 7-ը հարուստ տարիների ընթացքում հավաքի, որեն 7-ը աղքատության տարիների մեջ ապրեք։ Վերջը։ Եվ այդպես Հովսեփին Փարավոնը դրեց իր ունեցածի վրա որպես վարչապետ։ Սախի այսքանը մանրացրեցի, որտեղ միգուցե մարդիկ կան, որ չեն կարդացել, նոր են եկել ու սովի տարիները սկսվավ։ Հակոբի որդիները գնացին, որպեսի ուտելիք հայթայթեն Եգիպտոսից։ Եվ պատմությունը գիտեք, գնացին, հանդիպեցին իրանց եղբորը, չմանրանամ շատ, վերջապես եղբայրը իրան ճանաչել տվեց եւ ասավ, գնացեք, իմ հորս էլ վերցեք ու եկեք իմ թագավորության մեջ ապրեք Եգիպտոսում։ Եվ Եգիպտոսում, երբ որ եկան Իսրայելի ժողովուրդը ամբողջությամբ, Հովսեփը ծանոթացրեց Փարավոնի հետ, եւ Փարավոնը Եգիպտոսի ամենալավ տեղը տվեց իսրայելացիներին։ Գեսեմի երկիր, հիշում եք, մենք ցենց ճամբարել ենք արել Գեսեմի երկիր։ Եվ իսրայելացիների երանելի օրերը սկսվան։ Ամենի շատ լավ էր, ուտել, խմել, հարգանք, պատիվ, պաշտոնավոր աղբեր։ Ես մտածում եմ, իհարկե, Հովսեփ հնդեղ, որ կկարթակ, Հովսեփ հնդեղ ասում է, ոչ թե դուք ինձ ծախեցիք Եգիպտոս աղբերներին, ասում է, այլ Աստված ինձ բերեցտե, որպեսի ձեր համար փրկություն լինի։ Լավ, մտածում եմ, սովը տևեց 7 տարի, հարգելի քանանացիներ, Իսրայելի ժողովուրդ, լավ, 7 տարի կերակ կշտացակ, չմեռակ, սովից փրկվակ, սովը պրծավ,
Բա 400 տարեխի մնացիկդ է։ Շատ լավ էր որև հետև։ Շատ լավ էր, ընտիր էր։ Ամենալավ տեղերը տվել էին, պատիվ հարգանքը կար։ Եվ եկավ տխուր օրերը։ Ինչ եղավ, ասմա Հովսեփը մահացավ։ Անցավ ժամանակ, փարավոնները փոխվեցին, չգիտեմ քանի փարավոն։ Եվ եկավ մեկը, որ ասավ, ով են սրանք վաբշե։ Ոչ Հովսեփին եմ ճանաչում, ոչ էլ սրանց եմ ճանաչում, բայց մի բան գիտեմ, որ սրանք մեր դուրը չեն գալի։ Էսքի են էսքան շատացել։ Վաղը մյուս օրը, որ պատերազմ լինի, սրանք հանկարծ միանան մեր թշնամիներին, ինչ ենք անելու։ Ու սկսվեց դաժան ստրկության տարիները։ 400 տարի այդ մարդիկ մնացին ու տանջվեցին։ Ամենադաժան գործերը տվեցին իրանց։ Հերիք չի ստրուկ էին, փարավոնը հրաման տվեց. Սրանց բերած երեխեքին վերացրեք։ Տղերքին։ Բայց լավ այն մանկաբարձրները մի քիչ խղճով էին, խնայում էին։ Մի խոսքով, շատ չմանրանան պատմության մեջ։ Ինչ դժվարությամբ դուրս եկան Եգիպտոսի երկրից։ Ինչ դժվարությամբ դուրս եկան ստրկությունից։ Ես մտածում եմ, մի X կետում կարային իրանք ավելի շուտ, միջև ստրկությունը դուրս գային։ Բայց քանի որ շատ էին հարմարվել այդ կյանքում եւ իրանց դուր էր գալի, խրվան, խրվան ու մնացին։ Մենք հաճախ մենք էլ ենք այդպես անում։ Էթում ենք, գիտեք չէ, Եգիպտոս աշխարի խորհրդապատկերն է։ Այնքան ենք խառնվում աշխարին, մեր գործերը այնքան ենք կապում աշխարի հետ, որ մեզ հաճելի է արդեն ընդեղ։ Իհարկե աշխարը սկզբից մեր ճակատը ոնց որ ուզում է պատճի։ Աշխարը մեր համար բարի է սկզբից։ Սկզբից ամեն ինչ խաղցրա, բայց վստահ եղի, գալու է ստրկության պահերը, գալու է ստրկության ժամանակները։ Եվ հիմա, որ մեզանից շատերը չկան, ես կարծում եմ, որ հենց այս ճանապարհով իրան գնացել են ու չկան։ Եվ հիմա իրանց Մովսեսներ են պետք, որ զորավոր ձևով գնան ու այդ մարդկանց քաշեն ու բերեն։ Ես իմ կհանդիպեն այդ Մովսեսներ իրանց, թե չէ։ Փառք Տիրոջը, որ Տերը ելքեր ունի, ունի ելքեր, բայց դե ելքերը միշտ չի որ հաջողվում են։ Մյուս պատմությունը, որ ուզում եմ պատմեմ, Նեհեմիայի պատմությունն է։ Ով է Նեհեմիան։ Մենք հիշում ենք, չէ՞, անցած անգամ Եսթերի պատմությունը լսեցինք, եւ Նեհեմիայն ու Եսթերին նույն ժամանակահատվածի պատմություններն են։ Բաբելոնը գրավել էր Հրեաստանը եւ ժողովրդին գերի էր վերցրել։ Եվ Նեհեմիան, իմ մեջ միշտ հարց է ծագում, այս հրեաները հատուկ շնորք ունեին, կարում էին հայտնվեին թագավորի պալատում։ Մեկը գինի տվող, մեկը վարչապետ, չէ՞, Դանելին հիշում եք, Դանելն էլի այտենց։ Եվ Նեհեմիան էլի հայտնվել էր թագավորի պալատում որպես գինի տվող, մատրվակ։ Բայց սիրտը ցավում էր իր երկրի համար։ Ու ասում է, երբ որ երկրից մարդիկ եկան Հրեաստանից, ասում է, հարցրեցի, թե ինչ վիճական դե։ Ու ասում ասեցին, դե ինչ վիճակը լինի, պարիսպները ավիրված է Երուսաղեմի, թշնամին հավասարացրել է հողին, ասենց վիճակ։ Ու ասում է, սուք արեցի, Տիրոջ առաջ ընկալ լացեցի, և գիտեք աղոթքի մեջ Տիրոջ ինչ ասում։ Ես չեմ ուզում կարդամ, դուք հետո կկարդաք, խոսքը, Նեհեմիայի գիրքը, ինքը 13 գլուխ է, շատ չի, կարող է կարդալ։ Ասում է, Տեր, ես գիտեմ, ասում է, դու խի մեզի չպահեցիր, խի մատնեցիր թշնամու ձեռքը, որովհետև մենք քո պատվիրանները զանց արեցինք։ Հիշում եք, չէ՞, զգուշացման կետերից ես ասում էի, Տիրոջ պատվիրանները գործադրի քո կյանքում, վտանգավոր է, եթե արհամարես, վտանգավոր է, եթե ուղղակի կարդաս։ Եվ հրեաները, Աստծո ժողովուրդ լինելով, Տիրոջ պատվիրանները մի կողմ էին գցել և կուրքեր էին շինել, տարբեր աստվածների էին բերել, բարձավանդակներ էին շինել։ Եվ ինչ եղավ արդյունքում։ Տերը մատնեց թշնամիներին։ Եվ ինչ անում Նեհեմիան։ Թագավորի առաջ է կանգնում, և թագավորը ասում է, ինչի ես տրտմած, ինչ ա եղել։ Նա ասում է, իմ երկիրը ավերակ ա, իմ հայրենիքը ավերակ ա, բա ինչ անեմ։ Վերջապես թագավորը հրաման ա տալի այդ գավառների իշխաններին, թուղթ ա գրում, Նեհեմիա, վերցրա այս թղթերը ու գնա։ Եվ հրամաներ ա տալի, որ այս մարդուն օգնեք փայտով, մածերալով, որ այս մարդը կարողանա վերականգնել իր քաղաքը։
Եվ սկսվում է Երուսաղեմի շինարարությունը։ Ինչն է հետաքրքիր։ Ես ուզում եմ զուգահեռներ տանեմ։ Հնարավոր է քանդվել։ Մեր հոգևոր կյանքը հնարավոր է, որ փլատակների վերածվի։ Չեք հավատում։ Հնարավոր է։ Ես դրա համար եմ ասում, ինչ կետի մեջ որ դու կաս, զգուշ եղի, պին պահի։ Փնտրի տիրոջ կամքը, տես այդ պահի համար Տերը ոնց է ուզում քո համար։ Քրքրի Աստվածաշունչը, որտեվ Նեհեմիան ասում է, ես գիտեմ դու մեզ խի թողեցիր, որովհետև քո կամքը չկատարեցինք, քո խոսքը չարեցինք։ Գիտեք, հնարավոր Աստված թողում է մարդուն։ Մի մտածեք, դուք ինչքան ինչ ուզեք անեք, Տերը ասելա, դե լավ է, ոչինչ, լավ, հնցցնենք, ես էլ հնցցնենք, չէ՞։ Տեղեր կա, որ Տերը լավ պատժում է։ Տեղեր կա, որ Տերը լավ խրատում է և ցավոտ է լինում։ Կորցնելու վտանգ կա, փլատակների վտանգ կա։ Շենքը կառուցել ենք, մենք կառուցում ենք, չէ՞, ասեցի, մենք կառուցում ենք։ Մի օր հնարավոր է փլատակների վերածվի։ Եվ այնքան դժվար է լինելու կառուցել, վերականգնվելը։ Ավելի լավ է մի հատ անհավատ մարդու հետ էլ խոսաս, քան մի հատ հոգևորի, որ էլ հոգևոր չի։ Որտեվ խոսում ես, ես ամեն ինչ գիտեմ, ես որ գիտեի, դու քուր էիք։ Չգիտես ոնց խոսաս։ Տենում ես, որ այդ մարդը փլվել է, էլ այդ մարդը տիրոջ հետ կապ չունի, այդ մարդու համար եկեղեցին էլ հետաքրքիր չի, էլ հոգևոր աղոտ բան իր համար զրո է արդեն, բայց որ հետը խոսում ես, ասում ես, դու ես եք ինձի սովորցնում, ես 40-30 տարի եկել եմ, գիտեմ, ամեն ինչ լավ կարդացել եմ, դժվար է, փլատակներից նորից շենք սարքելը շատ դժվար է։ Եվ երբ որ եկան սկսեցին շինարարություն անել, գիտեք, կողքի ազգերը ծաղրում էին, ասում են ձեր սարքածը, որ մի հատ կատու հլնի ձեր պարիսների վրա, ձեր պարիսները կքանդվեն, ծաղր էին անում, հետո տեսան, չէ, ոնց որ այդալով լրջանում է, այս մարդիկ ոնց որ սարքում են, հետո ասին, չէ, ծաղրելով չի լինում խանգարել, եկեք արդեն զենքերով սկսենք խանգարել, պատերազմով, և ասում հավաքվեցին ու եկան պատերազմի, ու ինչ արեցին հրեաները, իսրայելացները, որոշեցին, որ սրանից հետո ոչ թե միայն պատ ենք շարում, այսի կարևոր բան, ուզում եմ, որ իմ խոսքի հիմնական իմաստը երևի սա է, ոչ թե միայն շարում ենք, կառուցում ենք մեր տաճարը, մի ձեռքով զենքն են վերցնում, մյուս ձեռքով շինարարություն են անում, մեր հոգևոր վիճակը հենց սենց պետք է լինի, մենակ կառուցելը վտանգավոր է, թշնամին գիտեք մեր դեմ ով է կանգնած, ինչ թշնամի ունենք, և գիտեք, որ խավարի իշխանությունը մեր ճակատը չի պատչում, ամեն օր գիշեր ցերեկ մեր շուրջը պատտվում է, թե որտեղից քիթը խոթի մեր կյանքի մեջ, որ քանդի, և ես առաջարկում եմ, մի ձեռքումը թո զենք լինի, պաշտպանությունը ուժեղացրա, և հրեաները հենց այս վիճակում սարքեցին, մի ձեռով շինարարություն արին, մի ձեռով զենք վերցրեցին, և էլի խորհուրդ կա, ուզում եմ մի հատ ասեմ, որ ասում եմ, սկզբից գիտեք, չէ, Երուսաղեմը ուներ դռներ, և ամեն դուռ իր անունը ուներ, աղբյուրի դուռ կար, ոչխարների դուռ կար, սենց անուններ ուներ, և ասում եմ, սկզբից սկսեցին դռները կառուցել, ես չեմ շատ մանրացել, թե ամեն դուռը ինչ է նշանակում, կարելի է մանրանալ, տենալ ինչ խորհուրդներ ունի, բայց դռներ կա մեր կյանքում, մեր տաճարին դռներ ունի, որ պետք է պինդ պահենք, սկզբից հենց դռները փակ պահենք, դռները չբացենք ամեն ինչի առաջ, ով գա մեր կյանքում դուռը բացենք, ինչ միտք գա դուռը բացենք, մեր սրտի դուռը բացենք, ասենք մտի, զգուշություն արա քո անձին։ Մի ուրիշ պատմություն եմ ուզում պատմեմ և երևի սրանով կվերջացնեմ։ Էլի Ծննդոց գրքից հիշում եք Ղովտի պատմությունը։ Աստվածաշնչում Ղովտը հիշատակվում է որպես արդար Ղովտ։ Բայց արդար լինելը դա դեռ երաշխիք չի, որ դու քո կյանքի բոլոր օրերի մեջ հաջողակ ես։ Այն, որ Աստված քեզ հավանում է և քեզ ասում է դու արդար ես, դա դեռ չի նշանակում, որ Աստված քո համար գալու է քո տեղը աշխարհում ապրի։ Դու ես ապրելու, դու ես որոշելու։ Եվ սկզբում, որ ասեցի, մեզ Աստված տվել է մի լավ բան, կամք, և այդ կամքը մենք ամեն օր օգտագործում ենք, որոշում, որը մենք ամեն օր օգտագործում ենք, քո
ճիշտ որոշումներից կախված է քո վաղվա օրը։ Քո ճիշտ որոշումներից կամ սխալ որոշումներից կախված է քո հոգևոր կառույցը կմնա թե կքանդվի։ Ռովտը ապրում էր Աբրահամի հետ։ Աբրահամի աղբոր տղեն էր։ Եվ Աստված օրհնել էր նրանց շատ նյութական ունեցվածներով։ Ոչխարներ, անասուններ, հովիվներ, եւ ասում այնքան էին շատացվել, որ Աբրահամի եւ Ռովտի հովիվները իրար հետ կռվում էին տարածքի համար։ Տարածքը քչություն էր անում արդեն։ Եվ Աբրահամը մի առաջարկ արեց։ Ասա պիտի բաժանվենք, արդեն էլ ճար չկա։ Բայց ասա Ռովտ, դու ընտրի, ուր ես ուզում եթաս։ Ընտրությունը տալիս եմ քեզ։ Ուր ուզում ես գնա, եթե դու եթաս հյուսիս, ես կգնամ հարավ։ Դու կեթաս արևել, ես կեթամ արևմուտք, որպեսզի իրար չխանգարենք։ Եվ առաջին ընտրությունը Ռովտին էր։ Ու գիտեք Ռովտի ընտրությունը ո՞նց էր։ Գիտեմ պատմությունը բոլորդ գիտեք, բայց հաճախ կարիք կա նորից թարմացնելու։ Բարձրացավ մի բարձր տեղ ու նայեց հեռուն։ Ընտրում է մարդը, ուր է դա։ Նայեց հեռուն, ինչ տեսավ։ Տեսավ երկու հատ գեղեցիկ քաղաք, կանաչ, պարարտ, բերքատու ծառերով հարուստ քաղաք։ Եվ գիտեք որոնք էին այդ քաղաքները՝ Սոդոմն ու Գոմորը։ Եվ ասավ, ես հենց այդ եթամ։ Իր ընտրությունը մենակ հիմնված էր փողի վրա, նյութականի վրա։ Չարժեր մի հատ տիրոջը հարցնել, Տեր, ուր ես ուղարկում։ Ուզում ես եթամ, թե չեթամ։ Հաճախ մեր ժողովուրդն էլ սենց ընտրությունը, այս Ռուսաստանը, որ մեջտեղ է եկել, գիտեք, ինչքան մարդկանց սենց գցել է։ Մարդիկ գնացել են մի քանի մանեթի համար հասել են ընդ ու հետո լսել ես, որ այդ մարդը զրոյի արդեն, ոգևոր։ Ինչ անում Ռովտը, հավաքում իր հարստությունը ու իդմա Սոդոմ ու Գոմորը։ Եվ անցնում է մի որոշ ժամանակ, այն ինչ որ ինքը ուներ, այն ինչ որ Տերը իրան տվել էր, զրոյի դառնում։ Իհարկե ինքը արդար Ռովտն էր, և ինքը չէր կարում խառնվել այդ մարդկանց։ Գիտեք Սոդոմի Գոմորի մեղքը, ամեն աշխարհի ամենասարսափելի մեղքերից, չգիտեմ, մեկն էր երևի։ Եվ գիտեք, որ Սոդոմն ու Գոմորը Աստված ծծմբի և կրակի անձրև թափեց ու մարդիկ կենթանի մեռան։ Ռովտը միշտ նստում էր դարպասների մոտ Սոդոմի և կարծես, դե իր սիրտը նեղված էր իհարկե, և սպասում էր մի փրկություն դրսից։ Եվ վերջապես այդ փրկությունը եկավ, և հրեշտակները, հիշում եք, երեք մարդ եկան և ասեցին, դուրս եկեք, դուրս եկեք ու հետ չնայեք էլ։ Եվ այդ պատմությունը գիտենք, որ իր կինը ուշնու միտքը ընդեղ էր, հետ նայեց ու դառավ աղի արձան։ Կործանման վտանգ կա, քանդվելու վտանգ կա, պինդ պահի կառուցածդ, այն ինչ որ Տերը տվել է, այն ինչ որ ձեռք ես բերել ես տարիների մեջ, չգիտեմ 20 տարի, 15 տարի, 30 տարի, վտանգ կա, որ կկործնես, վտանգ կա, որ կփլվի, կթափվի, պինդ պահի։ Եվ ես ամբողջը իհարկե չեմ կարաս ես ներկայացնեմ ես մի 40 րոպեվա մեջ, բայց կպի տիրոջ խոսքին։ Թո քո համար ձանձրալի չլինի տիրոջ խոսքը, սիրելը, կարդալը։ Ես կետերն եմ ուզում նորից հիշացնեմ, սիրի տիրոջը։ Եթե սիրես, քո հավատքը ուրիշի հավատքի վրա հենված չլինի։ Դու ուղիղ հենվես տիրոջ վրա։ Սիրի տիրոջ խոսքը, կարդալը։ Չգիտեմ, զգուշություն արա, ոնց ուզում ես արա, զգուշություն արա քո անձին։ Եթե մի տեղից տենում ես վտանգ կա, դռներդ փակի, պարիստներդ կառուցի, զենքը ձեռքը թող լինի։ Եփեսացիներից գրքում մեր զրահի, զենքի զրահի մասին գրած է, կարող եք կարդալ։ Պաշտպանություն արա քեզի։ Այսքանը, որ կուզենայի, կիսվեի ձեր հետ, եկեք կանգնենք, ոտքի հաղոթենք։